Էս մեր տան զույգ աննորմալները ո՞ւր են գնացել։ Լվացվում են։ Ո՞նց։ Դրանք միասին են լվացվում։ Ինչի մենակ լվացվում են։ Դրանք միասին լվացվում են, միասին լողանում են, միասին զուգարան են գնում, միասին ներվերս են ուտում։ Դու ես մեղավոր, որտեւ ես քեզ 1000 անգամ ասեցի դրանց ռադ արա, համ էս տնից, համ ռեստորանից։ Ոնց ռադ անեմ, Ալվարդ։ Էն միակ տնին ջղայնանում եմ, զանգում ա պապային։ Պատկերացնում ես, դրան տնից ռադ անեմ, դա ոչ միայն պապային կզանգի, այլ ոստիկանություն կզանգի։ Միրո, առաջարկում եմ մի հատ էլ քեզ խոզանակ առնենք։ Թե չէ մի հատով անհարմար է, երկար ա տևում։ Չէ, ընկեր, պետք չի նեղություն քաշել։ Միրոն երկու հատ ավելորդ խոզանակ ա տեսել։ Դրանցից մեկով կօգտվի։ Լսի, դրանք ավելորդ խոզանակներ չեն։ Մեկը իմն ա, մյուսը Ալվարդինը։ Համ էլ էս տանը երկու ավել խոզանակ կա, ու այդ դուք եք։ Ալվարդ, մի ոգևորվի։ Խոզանակը ուտելու բան չի։ Ընկերս, Միրոն ուզում է քեզ հյուրասիրի, սարդյալկա։ Այ, ես Աթենքի սարդելկայից երբեք չեմ հրաժարվի։ Մանավանդ, երբ դու ես հյուրասիրում։ Ուզում ես մի հատ էլ ես քեզ հյուրասիրեմ։ Իհարկե, ասում են, ընկերովի սարդելկա ուտելը հարսանիք ա։ Ոչինչ, որ մենակ դուք չեք սոված։ Այ, Ալվարդ ջան, եթե դուք էլ եք սոված, ձեզ համար էլ պատրաստի։ Քավ լիցի։ Ալվարդ, մի խոսա, հա։ Վեր կաց, երկու հատ էլ պատրաստի, մենք էլ կուտենք։ 10 րոպեից կպատրաստեմ։ Թող սրանք ուտեն, ռադները քաշեն, որովհետև որ նորը պատրաստեմ, դա էլ կուտեն։